Վերջին շաբաթը Վեգաս սրահներում լի էր նորություններով։ Հունիսի 1-ին Վեգա խանութների ցանցը համալրվեց եւս մեկ հիպերմարկետով Գավառ քաղաքում։ Նորաբաց հիպերմարկետում ներկայացված է տեխնիկա եւ էլեկտրոնիկա, կահույք եւ տնային պարագաներ, գործիքներ եւ խաղալիքներ, բազմաթիվ ապրանքներ տան եւ կենցաղի համար։ Խանութսրահը Գավառի կենտրոնում է կենտրոնական շուկայի շենքում։ Վերջին շաբաթվա ընթացքում ընկերությունը խաղարկեց եւս 2 մեքենա մայիսի 28-ին Գյումրիում եւ հունիսի 2-ին Երևանում Նոր Նորքի Վեգա հիպերմարկետում։ Բոլորովին չէի սպասում։ Եկել եմ ուղակի մանգալու, արդեն գնում էի։ Շատ անսպասելի, չափազանց հաճելի։ Շնորհակալություն կազմակերպիչներին։ Իսկ դե սպասում եմ, որ շահեմ ավտոմեքենան։ Շնորհակալություն Վեգա գրուպին այս նավերի համար։ Հերթական նորություններից է Ադամյան հայկական հերոսացույցների վաճառքի մեկնարկը Վեգա սրահներում։ Վեգա խանութների ցանց առաջինն էր, որտեղ ներկայացվեցին հայկական առաջին հերոսացույցները։ Համագործակցում ենք բոլոր խոշոր ցանցերի հետ, բայց առաջին անգամ շուկայում հայտնվում է մեր գործընկեր Վեգա խանութների ցանցում, եւ ուրախությամբ ուզում ենք տեղեկացնել, որ հաջորդ ամսվա խաղարկությանը, որը տեղի կունենա հուլիսի 7-ին, Երևանյան խաղարկությանը, նաեւ կմասնակցի 1 Ադամյան հերոսացույց։ Շաբաթվա նորություններին ավելի մանրամասն կարող եք ծանոթանալ հետևելով Վեգայի Facebook-յան էջերին։ Վիտալի Գրիգորյան, ժամը լրատվական